Ես պատրաստվում եմ, դու այդ ձայնագրել և համագործակցել տաղանդավոր այդ հայուհու, Մալենայի հետ, Ֆիլիպ Կիրկորով, հարգելի բարեկամներ, Ռուսաստանի շոու-բիզնեսի մի շարք հայտնի աստղեր խոսել ու մեկնաբանել են Եվրատեսիլ 2021 թվականի մրցույթը հաղթած Մալենայի ձեռքբերումների և իրենց ապագա ծրագրերի մասին, թե Կիրկորովը, թե Տիմոթին, ինչպես նաև մի շարք այլ աստղեր արձագանքել են այս դեպքին։ Հարգելի բարեկամներ, ինչ գլխավորի և ուշագրավ բունյութին անցնելը, նախ շատ կարճ հիշեցնենք, որ մանկակալ Եվրատեսիլ 2021 թվականում Հայաստանը ներկայացնող 14-ամյա Մալենան 3 արդեն ժամանեց Հայաստան։ Հիշեցնենք նաև, որ Փարիզում դեկտեմբերի 19-ին կայացած մանկական Եվրատեսիլ 2021-ում Մալենան գրավեց առաջին տեղը։ Նա վերադառնում էր հայրենիք իր հետ բերելով հաղթական գավաթն ու մանկական Եվրատեսիլ 2022 մրցույթը Հայաստանում անցկացնելու ուղեգիրը։ Չնայած ուժամին Զվարթնոց օդանավակայանում երջում դիմավորելու են եկել նրա հարազատներն ու երկրպագունները։ Նրանք դհոլ զուռնայով ու բարձր ծափահարություններով, փուչիկներով, ծաղիկներով և Հայաստան վանկարկումներով դիմավորեցին Մալենային։ Չէի սպասում, որ այսքան մարդ կգա, շատ շնորհակալ եմ նման վերաբերմունքի և քվեարկելու համար, լրագրողներին ասաց Մալենը, պատասխանելով մրցույթի մասին հարցին երգչուհին ասաց, որ սկզբում շատ էր հուզվում, որովհետև առաջին անգամ է նման մեծ բեմում հայտնվել, բայց մի քանի փորձից հետո հուզմունքս անցավ և մրցույթի օրը վայելեցի այն, ասաց Մալենը, հավելելով, որ ուզում է միշտ բարձր պահել Հայաստանի անունը, անդրադառնելով Ադրբեջանի մասնակցի Մալենային ուղղված շնորհավորանքին Հայաստանի ներկայացուցիչը ասաց, որ երբ հաղթել է, Ադրբեջանի մասնակիցը եկել ու շնորհավորել է նրան։ Ես նրա նկատմամբ թշնամություն չունեմ, որովհետև ինքը ինքպես աղջնակ է, ասել էր Մալենը։ Նշենք, որ ժյուրի քվեարկության արդյունքում Հայաստանը զբաղեցրեց 3-րդ հորիզոնականը, իսկ հեռուստադիտողի քվեարկությամբ 224 բարձր միավորով բարձրացավ առաջին հորիզոնականը և հաղթանակ պարգևեց Հայաստանին։ Շնորհավորելով Մալենային և մաղթելով բազում հաջողություններ, այս պես ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Ֆիլիպ Կիրկորովի և ռուսաստանյան շոու-բիզնեսի մի շարք հայտնի աստղերի արձագանքը։ Հարգելի բարեկամներ, ռուս նշանավոր ու հայտնի երգիչ Ֆիլիպ Կիրկորովը խոսել է Մալենայի մասին ասելով. Ես անկեղծորեն պետք է ասեմ, որ բացարձակապես, հատկապես վերջին տարիներին այդքան է չէի հետաքրքրվում Եվրատեսիլով մանկական ու նաև երբեմն մեծ ասակների, թեպետ բոլորը գիտեն, որ ես շատ հաճախ եմ իմ անձնական մասնակցություն ունենում հենց Եվրատեսիլյան մրցույթներին։ Այս տարի, սակայն, լսելով Մալենայի երգը, տեսնելով նրա բեմական արտիստիզմը, ինձ համար նրան համարել էի արդեն իսկ հաղթող, սակայն ունեի մտավախություն, որ գուցե Եվրոպայում չհասկանան այդ գեղեցկուհուն, սակայն իր ուրախությունը ինձ այդ հեքիաթը, այդ տաղանդավոր աղջնակը կարողացավ հաղթել և հաղթանակ բերել իր ազգին, իր ժողովրդին, բայց այս հաղթանակը նաև ոչ միայն իրենն է, այլ նաև մերը, քանի որ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր լավ պրոֆեսիոնալ արտիստ պետք է մշտապես լինի ուշադրության կենտրոնում, ու ես պատրաստվում եմ շատ կարևոր առաջարկությամբ հանդես գալ այդ հայուհուն։ Ես համարում եմ, որ Մալենան կկարողանա թե իր ձայնով և թե իր պրոֆեսիոնալիզմով օգնի ինձ, որպեսի մենք միասին ստեղծենք այնպիսի հիթ, որը կգրավի ամբողջ աշխարը, ինչպես որ գրավեց Մալենան իր հեքիաթային ձայնով։ Ես իսկապես տպավորված և հիացած էի, ասել է Ֆիլիպ Կիրկորովը, հավելելով, որ շատ մոտ ժամանակում ինքը պատրաստվում է առաջարկությամբ հանդես գալ։ Հարգելի բարեկամներ, Մալենայի հաղթանակին անդրադարձել նաև Տիմոթին, ասելով. Որքանով որ ես հետաքրքրված եմ մանկական Եվրատեսիլով, գիտեի, որ մոտ 20 երկրներ էին մասնակցում, և մի անգամ դուստրս ինձ բերեց այդ երգերը և դրեց ասելով, որ ես իմ գնահատականը տամ, թե նա ու թե ես ամենաառաջինը հավանեցինք հենց Հայաստանի ներկայացուցչի թե երգը և թե առհասարակ տեսալովակը։ Եվ գիտեմ, որ Մալենայի քամի երգը մրցույթի պաշտոնական YouTube-ի անալիքում ավելի քան 4.5 միլիոն դիտում է հավաքել, ինչը բացարձակ ռեկորդ է Եվրատեսիլյան մրցույթներում։ Ես ցանկանում եմ հաջողություն մաղթել Մալենային, ուղղուց է ապագայում փորձեմ ինչ-որ
համատեղ եզեր գտնել այդ գեղեցկու, այդ տաղանդավոր հայու հետ համագործակցության նպատակով, ասել է Թիմոթին։ Արգելի բարեկամներ, հավելենք, որ Մալենայի իսկապես այդ գեղեցիկ երգը կատարումը, որի համար պետք է շնորհակալ լինենք ոչ միայն մեր գեղեցկուն, այլ նաև այն ամբողջ թիմին, ում շնորհիվ հենց Մալենան կարողացավ մեկնել Փարիզ և այդտեղից հաղթանակով վերադառնալ, իսկապես շատ մեծ աշխատանք են կատարել։ Սակայն պետք է անդրադառնանք նաև մեկ այլ շատ կարևոր և նուրբ թեմայի։ Շատ շատերը մեղադրում են Մալենային և նրա թիմին այն բանի համար, որ ինքը ողջագուրգվել է Ադրբեջանի ներկայացուցիչի հետ։ Բարեկամներ, բայց պետք է հասկանանք, որ Մալենան ընդամենը 14 տարեկան երեխա է, ինչպես նաև նրան գրկախառնվող այն աղջիկը, որը բախտի բերմամբ կամ էլ որպես պատիժ ծնվել ու մեծացել է Ադրբեջանում, սակայն փաստը այն է, որ եթե այդ երկու երկրները մասնակցում են նույն մրցույթին, ապա բացառված է, որ կարող էին լինել նման դեպքեր, և այդ ամենի մեջ մեղադրել Մալենային պարզապես անմտությունը։ Կային նաև շատ շատերը, ովքեր որ մինչ Մալենայի հաղթանակը մեղադրում էին վերջինիս, թե նա մեծահասակի տեսք ունի, թե նա բոլորովին ոչ մի շանս ունի հաղթելու։ Մեղադրում էին նաև նույնիսկ նրա բեմական կեցվածքը, հագուստը, պարերն ու երգի ձայնի ինտոնացիան։ Իհարկե, Մալենան ևս ունի որոշակի թերություններ, ինչպես որ աշխարհի յուրաքանչյուր մարդ, և բոլոր իրավունքն է հավանել կամ չհավանել Մալենայի երգը, տեսահոլովակը կամ առհասարակ նրա տաղանդը, սակայն պետք է նաև ընդունենք, որ Եվրատեսիլը այնպիսի մի մեծ մրցույթ է, որտեղ որ ամբողջ աշխարհը ուշադիր հետևում է, իսկ ինչ կա վատ այն բանում, երբ Հայաստանի դրոշը բարձրացվում է, երբ Հայաստանը հաղթում է 20 երկրների շարքում և զբաղեցնում առաջի տեղը, և սա այն դեպքում, երբ մենք իրապես արժանի ենք այս հաղթանակին, կամ մենք պետք է բացարձակապես հրաժարվենք Եվրատեսիլյան ամենատարբեր մրցույթներից, թե մեծահասակների և թե երեխաների պատանիների, կամ էլ եթե չենք հրաժարվում և մեր մասնակցին ուղարկում ենք այդ մրցույթին, ապա պետք է առնվազն ուրախ, գոհ և շնորհակալ լինենք, որ մեր թիմը կարողացավ հանդես գալ լիարժեք, հանդես գալ բավականին պրոֆեսիոնալ և իր պրոֆեսիոնալիզմի շնորհիվ հաղթանակ բերել ոչ միայն իրեն, քանզի պետք է նաև հասկանանք և ընդունենք, որ այդ հաղթանակը նաև Հայաստանի Հանրապետությանն էր։ Եթե ուշադրություն եք դարձրել մրցույթներում, ոչ թե ասում են, որ այս միավորը գնաց այս երգչին կամ երգչուն, այլ ձայները տալիս են Հայաստանին։